Ալվարդը մյուս տարի կավարտի բակալավրիատը և մեծ ցանկություն ունի մագիստրոսական կրթությունն արդեն արտասահմանյան որևէ հեղինակավոր բուհում շարունակել։ Դա նրա համար անգլերենի իմացությունը կատարելագործելու լավագույն հնարավորությունն է։ Ցանկանում եմ հենց Բրիտանիայում սովորել, որովհետև ինձ թվում է այնտեղ անգլերեն ավելի լավ կսովորեմ։ Առաջարկվող մեծականակ ծրագրերի մեջ կողմնորոշվելու իրեն հուզող հարցերի պատասխանը գտնելու համար ուսանողուին այցելել է Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան կազմակերպած կրթական ցուցահանդեսին։ Վերցրել եմ իրենց պատրաստած, այսպես ասած, նյութերը ու հենց մասնակիցներին էլ շատ լավ բացատրում են ամեն ինչ, ինչ հարցեր ունեմ, կարողանում եմ տալ իրենց ու ստանալ պատասխանները։ Հայ-Բրիտանական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակի միջոցառումների շրջանակում կազմակերպված այս ցուցահանդեսը լավ հնարավորություն է ուսանողների, աշակերտների և տարբեր ոլորտների մասնագետների համար ծանոթանալու ինչպես հեզ միացյալ թակավորությունում, այնպես էլ Հայաստանում և այլ երկրներում բրիտանական որակյալ կրթություն ձեռք բերելու հնարավորություններին, մասնագիտական զարգացման, վերապատրաստման և անգլերենի ուսուցման ծրագրերին։ Այս ծրագրի համար դիմների վերջնաժամկետը նոյեմբերի 10-ն է, այստեղ դիմելու գործընթացը երկու փուլով է, սկզբից լրացնում եք շատ կարճ դիմումի ձև առցանց, հետո տեղեկացվում եք արդյոք անցել եք հաջորդ փուլ և հետո անցնում եք ավելի մանրամասն փուլ։ Չիվնինգը կրթաթոշակային լավագույն ծրագրերից է, որ հնարավորություն է տալիս անվճար մագիստրոսական կրթություն ստանալ բրիտանական առաջատար համալսարաններում։ Չիվնինգին դիմելու համար, սակայն, պետք է մի քանի պարտադիր պահանջների բավարարել։ Տվյալ անձը պետք է ունենա, արդեն նշեցի, բակալավրի աստիճան, 2 տարվա աշխատանքային փորձ, որի մեջ ներառվում է թե ֆիքսված աշխատանքը, թե կամավորական աշխատանքի փորձը, պարտադիր պահանջներից մեկն է, որպեսզի դասընթացի ավարտից հետո 2 տարի շարունակ տվյալ անձը գտնվի Հայաստանում և աշխատի ի բարօրություն Հայաստանի և ունենա բանավոր և գրավոր անգլերենի բավականին բարձր մակարդակ։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանին ոգևորել է ցուցահանդեսով հետաքրքրվողների քանակը, նա վստահ է, հայ երիտասարդների համար սա լավ հնարավորություն է։ Դիվանագիտական հարաբերությունների կարևոր բաղադրիչը մարդկային հարաբերությունների զարգացումն է, իսկ այդտեղ մեծ դեր ունի կրթությունը։ Կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանն էլ ընդգծեց, վերջին տարիներին հսկայածավալ աշխատանք է կատարվել Հայաստանում բրիտանական մշակույթի անգլերեն լեզվի տարածման ուղղությամբ։ Դավիճում շատ են մեր դպրոցական երեխաները, մենք հույս ունենք առաջիկայում իրենց ուրախացնել նաև տարբեր մարզերում անգլերեն լեզվի ուսուցման որակը բարձրացնող կոնկրետ ծրագրեր, որոնք արդեն հաստատված են և ընթացքի մեջ են։ Նախարարը նաև շրջեց տաղավարներով և համոզվեց, ցանկության դեպքում Մեծ Բրիտանիայում կրթություն ստանալ իսկապես հնարավոր է։ Անիրապյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։